Թիվ 1 սուտասանը մեր երկրի մեր վարչապետն է։ Եվ ես նվերով եմ եկել վարչապետին, շատ Ետ ներեմ։ Հետո հեսա գալու է կտաս իրանց, ցավդ Չէ, տա։ չէ, ես խնդրում եմ լրագրողները։ Ես փոխանցեմ։ Չէ, չէ, դուք չէ, լրատվամիջոցները փոխանցեն։ Ես իրան պամպերս եմ բերել, ինչի համար։ Մայրս կես տարուց ավել է, հիվանդ է անկողնային։ Հրաժարում ենք կարգ տրամադրել, որպեսզի ցավի ու տառապանքների մեջ լինի։ Անվասալյակ չեն տալիս, պամպերս չեն տալիս, ես ուզում եմ ասել Նիկոլ սրիկայի ճուտ։ Չի կարելի, մի Չէ, ես կներեք, դու մինչև վերջ վարչապետ չես լինելու, 2026-ը առանց Նիկոլի։ Եվ ես ասում եմ, Նիկոլ, դու միշտ բարձր աշխատավարձ ու պատվովճար չես ստանալու, դու ժողովրդի, մեր բոլորի հաշվին ձրի կառավարության բյուջեից փողերով հաստ չես Այո, տրվելու։ այո, ես ասում եմ, այո, դրա համար ապրեք։ Այն որ կաղնում է, շատ ներողություն, ստում թե երեխաներին սիրում եմ, երեխաներն էլ ինձ են սիրում, ստում է 8 տարի է, եղբորս երեխաներին եղբայրս այստեղ գոռում ճչում էր, ոչ մեկը իրան չէր լսում, սովի է մատնել եղբորս փողը, թոշակը, լափում է Նիկոլը իլաթուլաների հետ, եղբորս երեխաներին նպաստ էլ են կտրել։ Ամեն ինչ լավ կլինի։ Լսիր։ Լավ, լավ, Լսիր, շատ լավ։ Թող ոստիկանին, Լավ, լավ։ Արտաշես Մարտիրոսյանին, դարձրել եմ բանը մարզպետի տեղակալի օգնական, որը հանցագործության պատվեր է տվել իր վերադասին, ձեռք բերելով կեղծ փաստաթղթեր։ Արմեն։ Դրա համար Արմեն։ բոլորս միասին, Շնորհակալություն ձեզ։ բոլորս միասին 26 թվականին պետք է մերժենք 16-ին։